Իհարկե չենք Կներեք, պլանավորում։ այդ հասնան այդ 10,000 հոգին, այդ գործողան պետական պաշտոնյաների, պետական մարմինների եւ համայնքային ծառայողների, այդ հանրահարական ըստեղծություն։ Ենթադրում եմ, որ ում ենթակայության ենթարկվում։ Բոլորի վերաբերող եւ պողակներ կան եւ տիկնակ եւ պարոնայք, ինչի՞ չեն ձեր ենթականները կատարել հանրահարական համաձայն։ Պարոն վարչապետ, տվյալ պարագայում նպաստների վճարման մասով, այստեղ իրենց վերադաս մարմինը մարսպետարանն է, այսինքն մենք տրամադրում ենք, փոխանցում ենք գումարները, ապահովում ենք հոսքերը եւ բացում ենք վճարման համար բոլոր հնարավորությունները, այ հենց այն նպաստների մասով, բայց վճարումները տեխնիկապես իրականացնում են, այսինքն վերադաս մարմինը մարսպետարանն է եւ մենք այստեղ խնդիր ունենք այդ տեխնիկական մասը ապահովելու։ Ասում ենք պետական կառավարման համակարգում լիքը պարապ մարդ կա, ասում եք չէ, տենց չի։ Պարոն Պապիկյան, ինչի՞ չեն կատարել հանրահարականը։ Պարոն վարչապետ, տարածքային կառավարման նախարարությունը մինչ օրս սրա մեջ ներգրաված բավարարչապով չի եղել։ Հիմա ես մեր ներգրավվածությունը կապահովեմ եւ հավաստիացնում եմ, կարճ ժամանակում կփորձենք խնդիրը կարգավորել։ Ոչ միայն կարճ ժամանակում խնդիրը կարգավորեք, այլ հանեք այն պաշտոնյաների ցուցակը, թեկուզ դա լինի մի քանի հազար մարդուց բաղկացած, ովքեր այդ հանրահարականը ստացել են եւ չեն կատարել, եւ որոնց անգործության արդյունքում սոցիալապես անապահով խավերը ժամանակին չեն ստացել իրենց բանը, իրենց նպաստները։